Նախ աստծո շնորհակալ եմ այս թանկ առիթի համար, որ աստված շնորհել է այսօրը աստծո խոսքը իմ միջոցով աստված ձեզ հետ բաժնեկից լինի, աստծուց եմ շնորհակալ, փառք աստծո։ Շնորհակալ եմ ձեզանից ձեր այս հավատարմության համար, որ հավատարիմ գալիս եք աղոթքների և Քրիստոսին սիրելով, ձեր ժամանակը տրամադրելով, զոհաբերություն անելով գալիս եք, թող աստված ձեզ վարձահատույց լինի, ինչպես որ ամեն օրա վարձահատույց լինեմ, ուղղակի մեր գիտակցությունը տեղը բերի, ինչքան է իր վարձահատույցը, որ գոհ ու շնորհակալ սրտով ապրենք ամեն օրը մեր։ Ինձ ասում են, ոնց ես, ասում եմ, ինչ եք հարցնում, չեք տեսնում, ոնց եմ, փառք աստծո, ձեր աղոթքների շնորհիվ, որ աստված ողորմություն արեց, այն հիվանդին, որ բերում են Քրիստոսի մոտ, որ ասում են ողորմություն արա, մենք ես անձամբ շնորհակալ եմ ձեզանից, որ ձեր աղոթքների մեջ հիշում եք հիվանդներին, հիշում եք տկարներին, հիշում եք աղքատներին և հավատացեք, ոչ մի աղոթք առանց պատասխան չի մնան, փառք աստծո։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մի քանի օր այնց ավետարանը, որ կարդում եմ, տեսնում եմ այդ դրվագը, որ Տեր Հիսուս Քրիստոսի մոտ են բերում այդ անդամալույցին, և Քրիստոսը ասում է, որ ձեր հավատը տեսնելով հիմա ասում եմ, որդյակ, քաջալերվիր, քո մեղքերը քեզ ներված են։ Սա ինձ հետ կատարվեց և փառք աստծո սրա համար, ձեր աղոթքների միջոցով ոչ միայն մարմնի բժշկություն, հապա առաջնահերթ հոգևոր բժշկություն է կատարվում մարդու մեջ, և ես սրա համար եմ ուրախ և շնորհակալ, որովհետև աստծո համար արժեքավորը հավիտենական արժեքներն են, մեր հոգիներն են, մեր հոգու փրկությունն է, ինչպես որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեմ, ինչ կշահես, եթե քո մարմինդ լավը լինի, բայց հոգիդ կորցնես։ Փառք աստծո, սրա համար աստված մի հրաշք կատարեց, և ես ուզում եմ վկայել այդ հրաշքի համար, որ ձեր աղոթքների, ձեր այս հավատարմության, աստծուն սիրո ես աստված տեսնելով գնահատումա և պատասխան ա տալիս, և ուզում եմ բաժնեկցեմ ձեզ հետ, որ դուք էլ ավելի վստա, էլ ավելի հարատև, էլ ավելի հավատարիմ, իրեն սիրեք, իրանից խնդրեք և պիտի ստանաք, փառք աստծո։ Ուրեմն պատմում եմ, որ աստծո շնորհը ամենքիս վրա թափվում առատապես, բայց մեր մեղքի պատճառով մենք կույր ենք, ես ինձ եմ ասում, իմ մեղքի պատճառով իմ սիրտը քարացած էր, 24 տարի քրիստոնեական ճանապարհի մեջ կարելի ասած կարդում ենք, աղոթում ենք, հաճախում ենք պաշտամունքների, եկեղեցի, պատարագի, բայց այս վերջի օրերս այս հիվանդությունը կարծես առիթ դարձավ, որ ինձ հարցրին, «Էդքի ես ծռվել», ասացի, «Աստված ծռել է, որ հոգիս դզի», փառք աստծո, ասացի, «Լավ եմ, կարևորը հոգուս դզվելն է»։ Հիմա սենց զարմացած ասում եմ, «Տեր աստված, այսքան առատապես ողորմությունը շնորհը տիչեցնում ես ինձ վրա, խի ինչի համար, որտեղ գնում եմ ճամփա ես բացեմ, որտեղ գնում եմ շնորհը շնորհի վրա, մեկը գումարով, մեկը այն մեկ մյուսով, մեկը իր հյուրասիրությունով, մեր ջեմաքույրը, մեր համբլե դեղբայրը, բժիշկը»։ Բժիշկն ասում է, ինչ քան կուսես ենքան վճարի, դուք պատկերացնում եք սենց բան։ Ասում եմ, դե ինչքան, ասում եմ, դե այսքանը հարմար, ասում եմ, դե հա, բայց մեծ գումար է։ Հիմա եկել եմ սենց ապշած, սենց ասում եմ, Տեր աստված, այսքան անում ես, ջեմաքրոջ աղոթքի ժամանակ, ջեմաքրոջ հետ կիսվեցի ու սենց որ ապաշխարեմ, հենց սենց ինքն բերանով սենց
բան դուրս եկավ ու սկսեցի սենց թնգթնգալա լացերը, սենց չեմ կարեմ ինձ զսպեմ, սենց պահեմ եմ, բան ասում, կներ եկելի ջեմ Արքուրի ջան, սենց լացեմ եմ, որ զսպեմ ինձ զսպեմ, չեմ կարեմ, սենց զսպեմ, սենց ահագին լացեցի, հետո ջեմ Արքուրիից ներեղություն խնդրեցի, ասի ջեմ Արքուրի ջան, միշտ ասում ենք շնորհակալություն, բայց գիտեմ, մինչև այսօրվա այս իմաստը շնորհակալությունը տենց լիարժեք չի էլի, ես կիսատ բան եմ տեսել մեջը, դուք պատուղ եք ուզել, ես միայն այդ խոսքն ա, դուք ուզում եք այդ ձեր սրտի ցավը, որը Քրիստոսի սրտի ցավն ա, որ փոխված մարդ տեսնեք, ապաշխարած մարդ տեսնեք, կյանքով, խոսքով, իրավարքով, կներեք, սենց անկեղծ Ջեմա Քրոջից, Համլետ եղբորից ներողություն եմ խնդրել, իրանցից շնորհակալություն եմ հայտնել, իրան ձեռը համբուրել, որ այդ իրանք էլ գնահատված զգան, մեր հետո հետագա մեր կյանքով էլ սենց մենք իրար գնահատենք։ Նույնպես ձեզանից եմ ես շնորհակալ և ձեզանից եմ ներեղություն խնդրում, որովհետև իմ մեղքը վնասել ա առաջի հերթին ինձ, իմ եկեղեցուն, իմ քույր եղբայրներին, իմ երկրին, մենք զարմանում ենք, որ մարդիկ կարող են զինվորի հացը ուտել, աղջին կերակրել, բայց տեսեք այսքան ես որ տեսա այդ իրավիճակը, ասի, սենց լաց եկավ, ասի, Տեր Աստված, ինչքան են քո հաղորդությունը, քո հացը կերել, որը զինվորին պիտի հասներ մեր մեջ, այդ զինվորյալ քրիստոնյային պիտի հասներ, մենք կերակրել ենք մեր եսը, մեր աղջին, մեր գազանին, մեղա Աստծո։ Այդ հետևանքներն ա մեր ոչ քրիստոնեական ապրելու, եթե մի առաքյալ կարող էր ամբողջ Եվրոպա և Ասիա փոխել, մենք այդ շնորհը սենց այդ աղջին ենք կերակրել մեղա Աստծո։ Այսօր Աստված իր արևնայի չեսնը մեր բարև տալի առավոտը, անձրևով, բանով, սրանք մենք չգանահատելով, Աստուն չփառաբանելով էս մեղքը շարունակվում ա մեր մեջ, մենք պետք է գոհունակ սրտով ապրենք։ Հիմա այդ լացելուց հետո, աղոտքից հետո հիմա գնացել եմ, որ պարկեմ, այդ բժիշկը ողնուղեղից մեջ, որ սրսկում ա, դեղա սրսկում, շատ դժվար սրսկում ա, ինքը հետս ծնկի ա գալի աղոթը, նոր ա սրսկում, քրիստոնյայա, ասում ա, Տեր Հիսուս Քրիստոս, քո ձեռը դիր իմ ձեռքի վրա, ողորմություն արա, դու բժշկի, սենց չեք պատկերացնում, որ ասում եմ շնորհ ա, էլի, սենց զարմանում ենք, Փառք Աստծո, երևի ձեր կյանքը մեր, որ փնտրեք ամեն օրը, ամեն վարկյանը կգտնեք, որ Աստծո շնորհի տակ եք ու կզգաք, թե ինչքան եք, լավ, դուք արդեն կորոշեք ինչքան եք, ինչ եք անում, հիմա խաչը հանեց, որ այստեղ պտի սրսկի, ես խաչը խանգարում ա, հիմա դե միշտ, որ ես խաչը գցում եմ, միշտ ստուգում եմ, որ Քրիստոսը ընլնի մարդիկ տենան, էլի, այս անգամ խի առանց գցել եմ, բայց չեմ ստուգել, չգիտեմ, Աստուցա, հիմա ուզում եմ պարկեմ, տեսնում եմ, սենց մատով շոշափում եմ, տեսնում եմ Քրիստոսը դեպի ինձ ա, մեկ ես գցել եմ ավելի շատ լացել, սկսել եմ ավելի շատ լացել, որ ես Քրիստոսին դաղա, Քրիստոսն ինձ դաղա, Փառք Աստուծո սրա համար, հիմա մինչև ժամը հինգն ա արդեն, սենց քունս չի տանեմ, պարկել եմ, որ քնեմ հանգստանամ, բայց ասում լավ, եթե այդ մինչև ժամը հինգը Սուրբ Հոգին, Աստված հետս խոսում ա, Տեր Հիսուս Քրիստոսը խոսում ա, ասում եմ ոչինչ, չեմ քնի, թող Աստված խոսի, իր հետ խոսալ ավելի հանգստություն ա, քան թե ինչ որ ես կարամ քնելով ստանամ, տենց Պետրոսի իրավիճակը Աստված բերեց, որ երբ որ Պետրոսը քաջ էր, ցերեկ ասեց, ես կգամ քո հետևից, ու բոլորն են լուրանան, ես քո հետևից կգամ, Հիսուսն ասեց, լավ էլի, ես քեզ լավ գիտեմ, էլի, մի արա, մի ասա, դու մի գիշերվա մեջ, չէ, պետք չի, շնորհակալ եմ, ասեց, մի գիշերվա մեջ, մի կարճ ժամանակ, իրեք հետ պիտի ուրանաս, մեղն եմ էլ, քո հետևից պիտի գամ,
մենք մեզ չենք ճանաչում։ Եվ դա թող Աստված մեզ, որ մեր այս կյանքի ընթացքում Հիսուսին ճանաչենք մեզ էլ հետը, որպեսզի խոնարհվենք, ամբողջությամբ կոտրվենք, որտեվ հենց այս ձևի սիրտ ա ուզում Աստված, կոտրած, խոնարհ սիրտ։ Մենք չենք կարող կաշառել Աստծուն մեր եկեղեցի գնալով, ինչպես որ ես այի մարգարեն ասեմ, իմ սրահները կողքրտում եք, ես հոգնել եմ ձեր ընդունելու, ձեր խունկը, ձեր աղոտքը, ձեր այդ նվերները, ինձ պետք է ձեր շորերն եք պատրեմ, ձեր սիրտը պատրեցեք, ձեր այդ զղջումով խոնար կոտրված սրտով եկեք, այդ ժամանակ ես ձեր գալը կընդունեմ, ձեր աղոտքը կլսեմ, ձեր մեղքերը կներեմ, ձեր երկիրը կբուժեմ, հենց ինչ խոստումներ կա, մենք մի բան պետք է անենք ուղղակի, մենք պետք է զղջանք, մենք պետք է գիտակցենք, որ ինչքան մեղավոր ենք, Տեր Հիսուս Քրիստոսի այս մեծ երկնքի փառքը թողեց, մենք աղքատի մոտով անցնում ենք, չենք ուզում մի հատ մոտիկ անանք, հարցնենք ոնց ես, մենակ այդքանը, կամ ինչ-որ մի, որ ասում ա, մի երկարան ասում ա, աղքատը դժվարավ կթվա է, դենց որ ասում ա, հա, հիմա Աստված երկնքի փառքը թողեց, խոնարվեց, Սուրբ Գույս Մարիամից ծնվեց, մարդացավ, մարմնացավ, ծնվեց կատարելապես, մեր փրկության համար խաչվեց, թաղվեց, հարություն առավ, և երրորդ օրը հարություն առավ և համբարձվեց հոր մոտ։ Փառք Տիրոջը սրա համար, այս ամենամեծ շնորհների մասին էր խոսքը, այս մնացածն էլ փառք Աստծու, մեր կյանքի ամբողջ ընթացքը, ասում ա, Աստծո հաճությունը բոլոր մեր կյանքի ընթացքում ա, այդ շնորհները մեր կյանքի ընթացքում ա, բայց իր բարկությունը մեկ րոպե ա տևելու, չլնի թե այդ մեկ րոպեն մենք փախնենք իրոք, այդ իր ողորմության, իրան ճանաչելով, հիմա ինչ ասեմ, ուրեմն այդ, որ գիշերը սենց խորհրդացում եմ, ասում եմ, ինչքան այս 24 տարի ատեր Աստված, ցերեկը ոչ էլ քաջ ենք, ցերեկը հա ուրանում ենք քեզ, առավոտը դուրս են գալիս, առանց աղոտք, առանց կարդալ, վրաս, ինչ-որ սենց քայլեր, առանց քեզ հարցնել ուր են գնում, ինչ պետի անենք, ոնց պետի անենք, փորձանք հետևից վերջ չմել, ասում ենք, վայ, ես ինչ եղավ, ասինքն ավել խոսք, բամբասանք, մեկը, մյուսը ես ինձ բռնստում եմ շատ անգամ, կել իրիկ ունել տեղաշորը մտնեմ, տակ-տակ սենց պարկը, քնեմ, ոչ ուրացումի մասին մտածեմ, ոչ զղջումի մասին, ինչ-որ սենց ապրել ենք, մեղա Աստծու, թող Աստված մեզ ապաշխարության մեր վրա շնորհ իջացնի, որպեսզի մենք այս դառնապես լաց ամենքս ունենանք, հիմա այս օրերն ա, ես չուզեցի, որ կորցնեմ այս Տիրոջ քաղցրության այս համը, հոտը, իր ներկայությունը, ու այնքան եմ ուրախ, որ սա տևել արդեն այս 10-ի օր ա, եղել ա կյանքում, որ մի օր տևի, մի քանի ժամ, մի րոպե կամ ինչ-որ բան, տենց երևի թե Աստված են քիչ-քիչ, որ ասում ա, քաղցրը իրա ցույց ա տալիս, հիմա փառք Աստծու, ես բավականին մի քիչ երկար ժամանակ ա, ու ամեն առավոտ վեր եմ կենում, ասում եմ, Տեր Աստված ջան, ինձ հետ ես, ես քեզ հետ եմ, սենց վախը սրտիս, որ հանկարծ հիշում եմ, ինչ եմ արել, ինչ արած կլեմ, եմ մեկ հետ խոսա, եմ մեկ ես սենց արի, կարող ա ինչ-որ բան կա, սենց հարց կա, խնդիր կա, լուծենք, շտկեմ, մեղագամ, տենց, ծնկի եմ գալի, աղոթում եմ, Աստծո ներկայությունը զգում եմ, ասում եմ, փառք ես Տեր Աստված, իրոք ես, ու ամեն օր սենց վախը սրտիս, որ հանկարծ իմ Տիրոջը չնեղացնեմ, իմ մեջ ինքը ինձ չթողի, որովհետև ես ինքն ա իմ մեջ ապրեմ, ուրեմն պատարագի ժամանակ աղոթք եմ անում, Տեր ողորմյա բժշկի, Աստված ասում ա, կբժշկեմ, բայց մի պայմանով, որ այլևս մեղ չպետի գործես, որ ավելի վատ բան չպատահի քեզ, ասում Տեր Աստված,
ես համաձայն չեմ, բայց այն մարդն է, որ կարամ մեղք չգործեմ։ Որ ավելի վատ բան պատահի ինձ, սենց յոլա կգնամ, էլի ոնց որ ասաց։ Հիմա, դե իրոք ամեքս մեր վրա ունայմ ենք, մեր հույսեր ու մեր վրա դրած գիտենք, որ մեղավոր ենք, մեղք գործել եմ ես մար ահրելի բանա, էլի անհնարին բանա։ Բայց տիրոջ ողորմությամբ էս օրերի ես պատմած ես վկայությունը ցույց է տալիս, որ սա կարա տևի հարատև։ Ու կարծես այն պատարակի ժամանակվա ասած Աստծոյ այդ ուխտը պայմանագիրը, որ ինձ ասեց կբժշկեմ, բայց այս պայմանով պետի մեղ չգործես, այս իմ լացով դարը լացով ես ստորագրեցի։ Ու փառք Աստծո, նախ Աստված իմ հոգին բժշկեց, փառք Աստծո, սրա համար վկայում եմ և ուզում եմ, որ ամենքս Աստծո առաջնորդությամբ այս ճանապարհով անցնենք։ Եվ հավատում եմ Աստծուն, որ իրան եմ հանձնում, իր կամքն է, ողորմությունը այն ճանապարհը, ողորմությունը այն ճանապարհը, որտեղով էլ տանի փառք Աստծո։ Ինչպես որ չեմ ասեմ, Հովհաննես Ոսկեբերանն ասում ասում է, փառք ես Տեր Աստված, փառք ես Հաղագս, ամենայնի փառք ես, ամեն ինչի համար փառք Աստծո։ Ինքն է մեր կյանքը, մեր բարիքը, մեր առաջը գիտի, մեր ամեն ինչը, փառք Աստծո։ Հիմա Աստված ինձ քայլ առ քայլ առաջնորդում է, ես էլ ասում եմ, Տեր Աստված, թող քո շավիղներով քայլեմ, էլի, այդ քու քայլը որտեղ դնում ես, այնտեղ դնեմ, որովհետև մինչև սորս իմ ուզածով եմ գնացի, ինչի արդյունքի եմ ասել, որ հիմա ու ինչն է հետաքրքիր, Աստված հետաքրքիր ձևով քայլ առ քայլ հանում է ինձ։ Գնաց, որ ասեցի եկեղեցում ներողություն խնդրեցի, բան, ես ասում եմ, չէի էլ պատկերացնում, որ այդքանը սաղ ավետարանը մելա էլի գրացվում, ոնց պետի անես, եկեղեցում ներողություն խնդրես, զղճաս, ապաշխարես։ Հիմա տուն եմ գնացել, երեխ ունեմ, ասում եմ, տղա ջան կներես, էլի շատ անգամ նեղացրել ես, ես նեղվել եմ, քեզ կոշտ ու կոպիտ եմ վարվել, կներես։ Տղես ասում է, հայրիկ, բա դու չգիտես, որ ես հենց այդ պահին եմ քեզ ներում, հենց իրար գրկում ենք, նույնը կնոջիս, ներս հենց տարբեր, տարբեր։ Ու ես Աստծո արածների մասին եմ ասում, որ եղբայրս կլինի արդեն մի 5 տարի Հայաստան չի, բայց մինչև իր գնալը մեծ կոնֆլիկտ ունեցանք, դից շատ ինձ վատ պահեցի ես, էլի ճիշտ է, ես չեմ ուզում պատճառը ինչ-որ բան գցեմ մեկի վրա, մյուսի վրա, կարայի ես այդ չխափվեի քրիստոնյա, ճիշտ քրիստոնյա դիրք ունենալու դեպքում ես կարայի այդ կոնֆլիկտին չգնայի, բայց թող Աստված ողորմություն անի, սենց շատ մեծ, սենց այդ կոնֆլիկտի սենց կռիվ էլի, ոնց որ ասած ձեռներով, խոսքով, բանով, սենց իբբշի կոկորել էի, սենց ստրես տանելու պես բաներ, շատ վատ տարա, էլի տենց, ու տենց անցել ա տարիներ, ճիշտ այլ է հետը շփվել եմ, բան, որ գնացել ա Ռուսաստան, հիմա այս հիվանդությանս մասին լսել ա, զանգել ա, Արմեն ջան, ոնց ես, լսել եմ, նիհարել ես, ենց ես, նենց ես, բան, ասում եմ, չէ, չէ, լավ եմ, նորմալ եմ, դուք ոնց եք, բան, բայց ես լսել եմ, դու ես նիհարել, բան, իրոք մի քիչ ինքը գերեր, հիմա տենց դժվարություններ ապրեմ, լսել եմ, ես էլ Իրանից եմ, սենց, ջանով, ուրբանով, ամեն ինչով, սենց հետաքրքրվում, ինքը ինձանից, ես Իրանից, ասում եմ, Տեր Աստված, պապան մահացավ, չզանգեց, մի բան չարեց, ես ինչ հրաշք ես արել, ես աղբեր ես են զանգել այն մասին, սենց հրցնում, այս ինչ ես անեմ, էլ ես է, հա, Աստված գիտի մեր սրտի կարիքը ինչ կա, որ տեղ ենք, մենք կարող է գիտենք, թե հաշտ ենք, բան, բայց Աստված ուզում է, հիմա, ասում է, դուխը տեղը, բան, լավ կլնի, բան, ասում եմ, թե դուխով մեկը կատ է, ես եմ փառք Աստծո, էլի, ես օրերի ժամանակվա հատվածն եմ ասում, որ Աստված մեջ ես սենց հրաշքներ ա կատարում։ Հիմա
անջատեցի հրախուսը, կնոջս Թամարին, ասում եմ, Թամար ջան, ես մի պարտքից է պրծա։ Փառք Աստծո, ամեն ինչի համար փառք Աստծո, շնորհակալ եմ ձեզանից, ձեր աղոթքների համար, հավատացեք, որ ում համար էլ աղոթք անեք Աստված չի անտեսը։ Շատ բաներ մենք, եթե ուզենանք այն խոշորացությունով էլ տեսնենք, թե այդ ոնց կատարվեց, այդ հրաշքը բան չենք կարող գտնենք, Աստծո ձեռքի գործը ուրիշ է, Աստված սաղիս է, բոլորիս է ողորմություն անի, արժանի անի նրան, որ մեր հոգիները բժշկվեն, մեր հոգու կուրությունը։ Հիմա փոքր մանրուկները, եթե ինչ-որ մեկի հետ այն մեր հին սովորությամբ խոսք ենք ասեմ, որը մտածում ենք, թե հանակա Աստված սենց ոնց որ մեջ գիտասի, ինչ արիր, ներողություն եմ խնդրում, ճիշտ այդ մարդը չի էլ նեղվել, բան ասում, ներացել չէ, ներացել չեմ, բայց սենց Աստված ասում է ներողություն խնդրի, սիրուն չէր, սենց փոքր բաները Աստված ցույց է տալի, կարծես գույր մարդը ոչ փոքրն է տեսնում, ոչ մեծը։ Հիմա եթե ես այդ փոքր Աստված ինձ ցույց է տալիս, այն մեծն էլ չեմ անի, փառք Աստծո, իր առաջնորդությամբ։ Հիմա երեխես ասում է, հայրիկ, բայց այդ մեղ գործելու գործերը այսօր ոնց է եղել, ասում եմ, լավ է եղել, չեմ գործել, ցավը տանեմ։ Այդ ասում եմ, մամային ասել է, ես պատմել ես այդ պատմությունը, այն երեխու ունեմ, մեկին է, մյուսին պատմել ես, այն իմ երեխանց ասում եմ, չէ, իրանց է կպատմեմ, բան տես։ Եղավ, շնորհակալություն, քույր երեխաներ, մի հատ բան կուզեմ կարդամ, լսենք, նարեկացուց աղոթքա։ Եթե Երանին ողորմածներն են միայն ստանում, հապա դու որ արքայություն ես համակ սիրով լի, միթե կատարյալ փրկություն ինձ պիտի չպարգևես, չմատուցես ոչ դեղ իմ վերքերին, ոչ խոցվածքներից բուժիչ բալասան, և ոչ էլ դարման տկարությանս, չպիտի ծակի լույսը խավարում, զորությանը դլոկ ապավինացիս, ով կենսապարգև համայն տիեզերքի, կրողըդ միակ, ինքնագո անանձ մշտենջանական ճշմարիտ փառքի, օրհնյալ, փառավոր, երիցս հավիտյան և իմանալի հավիտանացյան, սահմաններից էլ դուրս, դեղ այն կողմ ամեն։